Էն գնդոր մեզ թռավ, ինքն էլ կանգնեց։ Այդ ժամանակ նախագահը բերկացավ, ասաց. «Ինքը հանեց»։ Ուրեմն այն մեկը եկավ, բռնեցին իրար, սենց սրանք քաշեց, նախագահը թռավ, սենց այնտեղ, այն մեկը եկավ, մոտեցավ, ջյուդոյի ոտը քաշ, լսեք, իրար ջարդում են, մի հատ ծպտուն չկա։ Որ այնտեղ կողքի սենյակներում մարդիկ աշխատում են։ Հազար մի հանձնաժողով կա, հազար մի գործ կա, իրանց գործն են անում, չեն խանգարում, ջարդում են, խելոք ջարդում։ Էդ ինչ պրիոմն է, էդ ինչ չասա, կոստյումը հանում են, ասում՝ մի րոպե, մի րոպե, կոստյումը, դու ես կրեսնեմ։ Իմաններ, ինչ հարգանք, ինչ պատիվ, ասում ես, ախ, ինչ ախպար, դրանց ախպար պետք է այդ մարդկանց։ Դու էլ պարլամենտը այդ որակին հասցրա, հետո կորոշես զիբիլի աշի որտեղ դնես։